Կարճատև դադարից հետո կշարունակենք թողարկումը։ Հայաստանի եւ Իրանի միջեւ ռազմավարական նշանակություն ունեցող ծրագրերը նոր թափ են ստանում։ Օրերս աշխատանքային այցով Թեհրանում էր ՏԿ նախարար Դավիթ Խուդաթյանը, որը հանդիպումներ է ունեցել Իրանի փոխնախագահի, նաեւ էներգետիկայի, նավթի, ճանապարհների եւ քաղաքաշինության նախարարների հետ։ Որ հարցերն են եղել քննարկումների առանցքում։ Հայաստանում տնային գործերի եւ ընտանիքի անդամների խնամքի հիմնական բեռը շարունակում են կրել կանայք։ Նոր հետազոտության համաձայն 30-ից 35 տարեկան կանայք չվարձատրվող աշխատանքին շաբաթական հատուցում են մինչև 47-ից 49 ժամ, տղամարդկանցից շուրջ 4.5 անգամ ավելի, մասնագետների դիտարկումները։ Ռուսաստանը ու Ուկրաինան այս գիշեր եւս շարունակել են փոխադարձ հարվածներ հասցնել, թիրախավորելով ինչպես ռազմական օբյեկտները, այնպես էլ քաղաքացիական ենթակառուցվածքները։ Երկու կողմում էլ կան զոհեր եւ վիրավորներ։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին խոսել է ճակատին տիրող իրավիճակի մասին, բանակում առկա խնդիրների հետ մեկտեղ։ Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատարին մեղադրանք է առաջադրվել պաշտոնեական լիազորությունները չարաշահելու համար։ Պաշտոնյայի պաշտոնավարումը կասեցվել է, իսկ գործն ուղարկվել հակակոռուպցիոն դատարան։ Հուլիսի 24-ին կեսգիշերին մոտ իր շքամուտքի առաջ դաժան ծեծի է ենթարկվել Ազգային ժողովի փոխնախագահի թեկնածու ՔՊԱ-ական Հայկ Կոնջորյանի եղբայրը՝ Ավետ Կոնջորյանը։ Դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ մի խումբ անձանց կողմից ֆիզիկական ներգործության եւ խուլիգանության հոդվածներով։ Հայաստանի եւ Իրանի միջեւ ռազմավարական նշանակություն ունեցող ծրագրերը նոր թափ են ստանում։ Օրերս աշխատանքային այցով Թեհրանում էր տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդաթյանը, որը հանդիպումներ է ունեցել Իրանի փոխնախագահի, նաեւ էներգետիկայի, նավթի, ճանապարհների եւ քաղաքաշինության նախարարների հետ։ Քննարկումների առանցքում են եղել էներգետիկ գործակցությունը, հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքը, նոր ենթակառուցվածքային ծրագրերը ու երկկողմ տնտեսական կապերի ընդլայնումը։ Իրանական Մեհր գործակալության հաղորդմամբ Հայաստանը ու Իրանը քննարկել են նաև դեպի Վրաստան եւ Ռուսաստանն էլեկտրաէներգետիկ միջանցքներ ստեղծելու հնարավորությունը։ Խուդաթյանի հետ հանդիպմանը Իրանի էներգետիկայի նախարարը բարձրացրել է Մեղրի հիդրոէլեկտրակայանի կառուցման հարցը։ Հայտարարվել է նաև, որ օմանական ընկերությունը պատրաստակամություն է հայտնել ֆինանսավորել եւ իրականացնել այդ էլեկտրակայանի կառուցման նախագիծը։ Հայաստանի եւ Իրանի միջեւ ենթակառուցվածքային եւ էներգետիկ գործակցությունը շարունակում է ընդլայնվել։ Աշխատանքային այցով Իրանում գտնվող Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդաթյանը մի շարք հանդիպումներ է ունեցել Իրանի բարձրագույն ղեկավարության ներկայացուցիչների հետ, քննարկել երկկողմ հարաբերությունների զարգացման նոր ուղղությունները։ Այցի առաջին կարևոր հանդիպումներից մեկը կայացել է Իրանի փոխնախագահ, հայ-իրանական միջկառավարական համատեղ հանձնաժողովի համանախագահ Սեյեդ Համիդ Փուրմոհամադիի հետ։ Դավիթ Խուդաթյանը բարձր է գնահատել Իրանի հետ բազմոլորտ գործակցությունը, ընդգծելով, որ Հայաստանի համար ռազմավարական նշանակություն ունի հարևան երկրի հետ հարաբերությունների շարունակական զարգացումն ու ընդլայնումը։ Հանդիպման ընթացքում քննարկվել են ենթակառուցվածքային գործակցության խորացման հնարավորությունները, նաև Հյուսիս-Հարավ ծրագրի կարևոր հատվածների իրականացումը։ Նախարարը կարևորել է Քաջարան-Ագարակ ճանապարհահատվածի շինարարության ընթացքը, նաև Քաջարանի թունելի շինարարության մեկնարկը։ Իրանի փոխնախագահ Սեյեդ Համիդ Փուրմոհամադին իր հերթին ընդգծել է, որ հայ-իրանական միջկառավարական հանձնաժողովը շարունակում է առանցքային դեր ունենալ երկու երկրների տնտեսական գործակցության զարգացման գործում։ Այցի ընթացքում Դավիթ Խուդաթյանը հանդիպել է նաև Իրանի նավթի նախարար Մոհսեն Փակնեժադի հետ։ Կողմերը քննարկել են նավթագազային և ենթակառուցվածքային գործակցության ընդլայնման հարցերը, նաև Հայաստան մատակարարվող իրանական գազի ծավալների ավելացման հնարավորությունները, էներգետիկ ոլորտում առևտրի ընդլայնման հարցերը։ Կողմերը պայմանավորվել են ստեղծել համատեղ մասնագիտացված աշխատանքային խումբ, որը կուսումնասիրի գործակցության նոր ուղղություններն ու կմշակի համատեղ նախաձեռնություններ։ Իրանի նավթի նախարարը վերահաստատել է Թեհրանի պատրաստակամությունն առկա տեխնիկական ու տնտեսական հնարավորությունների շրջանակում շարունակելու գործակցությունը Հայաստանի հետ և աջակցելու փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ծրագրերի իրականացմանը։ Էներգետիկ գործակցության հարցերը շարունակվել են քննարկվել նաև Իրանի էներգետիկայի նախարար Աբբաս Ալիբադիի հետ հանդիպմանը։ Կողմերը քննարկել են Հայաստան-Իրան 400 կիլովոլտ հզորությամբ երկրորդ էլեկտրահաղորդման գծի շինարարության ընթացքը, ընդգծելով դրա ռազմավարական նշանակությունը երկու երկրների էներգահամակարգերի փոխկապակցվածության ամրապնդման, էլեկտրաէներգիայի փոխադարձ հոսքերի մեծացման և տարածաշրջանային գործակցության ընդլայնման տեսանկյունից։ Օրակարգում եղել են նաև վերականգնվող էներգետիկայի ոլորտում համատեղ ծրագրերի ծրագրերի իրականացումը, ներդրումային նոր նախաձեռնություններն ու փորձի փոխանակումը։ Իրանի ճանապարհների և քաղաքաշինության նախարար Ֆարզանե Սադեղի հետ հանդիպմանն էլ քննարկվել են ճանապարհաշինական ծրագրերը, սպորտային ու ավիացիոն գործակցության զարգացման հեռանկարները։ Դավիթ Խուդաթյանը բարձր է գնահատել Քաջարան-Ագարակ ճանապարհահատվածի շինարարության ընթացքը, նշելով, որ իրանական կողմի ակտիվ ներգրավվածությունը վկայում է երկու երկրների միջև ձևավորված ամուր գործընկերության մասին։ Կողմերը պայմանավորվել են քայլեր ձեռնարկել բեռնափոխադրումների ծավալների ավելացման ուղղությամբ, նաև քննարկել են Արաքս գետի վրա երկրորդ կամրջի կառուցման նախաձեռնությունը, որը կբարձրացնի սահմանային անցակետի թողունակությունն ու կնպաստի առևտրաշրջանառության աճին։ Իրանում գտնվելու ընթացքում նախարար Դավիթ Խուդաթյանն այցելել է նաև իրանական Թունել Սադարիան ընկերության կողմից կառուցվող նոր թունելի շինհրապարակ և Թեհրան-Հյուսիս ավտոճանապարհի կառուցման կենտրոն։ Նախարարը տեղում ծանոթացել է ժամանակակից թունելաշինական տեխնոլոգիաներին, կառավարման համակարգերին և իրականացվող աշխատանքների ընթացքին, ուսումնասիրելով այն փորձը, որը կարելի է կիրառել նաև Հայաստանի խոշոր ենթակառուցվածքային ծրագրերում։ Իրան կատարած այցի պաշտոնական մասի ավարտից հետո Խուդաթյանը այցելել է Թեհրանի Միլադ աշտարակ։ Խուդաթյանի աշխատանքային այցը Թեհրան փաստում է, որ հայ-իրանական հարաբերությունները մտնում են ավելի գործնական փուլ՝ էներգետիկ անվտանգությունից մինչև ճանապարհաշինություն, սահմանային ենթակառուցվածքներ և գազային գործակցություն։ Կողմերը ոչ միայն ամփոփել են ընթացիկ ծրագրերի իրականացումը, այլև նախանշել նոր նախաձեռնություններ, որոնք առաջիկա տարիներին կարող են էապես խորացնել երկու հարևան երկրների տնտեսական ու ենթակառուցվածքային գործակցությունը։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ Լուրեր։ Հայաստանում տնային գործերի և ընտանիքի անդամների խնամքի հիմնական բեռը շարունակում են կրել կանայք։ Նոր հետազոտության համաձայն 30-ից 35 տարեկան կանայք չվարձատրվող աշխատանքին շաբաթական հատկացնում են մինչև 47-ից 49 ժամ, տղամարդկանցից շուրջ 4,5 անգամ ավելի։ Մասնագետները զգուշացնում են՝ անհավասար բաշխումը ոչ միայն մարդու իրավունքների, այլև տնտեսական և ժողովրդագրական խնդիր է։ Տան մաքրություն, սննդի պատրաստում, երեխաների, տարեցների և խնամքի կարիք ունեցող ընտանիքի անդամների հոգսեր։ Այս աշխատանքը ստեղծում է տնտեսական արժեք, սակայն չի վարձատրում և չի ներառվում երկրի հիմնական տնտեսական ցուցանիշներում։ Հայաստանում առաջին անգամ հաշվարկվել է չվարձատրվող աշխատանքի ամբողջական ծավալը՝ ազգային ժամանակային փոխանցումային հաշիվների մեթոդաբանությամբ։ Հետազոտությունն իրականացվել է ՄԱԿ-ի Բնակչության հիմնադրամի նախաձեռնությամբ, պետական կառույցների և Ամերիա կառավարման խորհրդատվական ծառայության մասնակցությամբ։ Արդյունքները ցույց են տալիս խիստ արտահայտված գենդերային անհավասարություն։ Կանայք ամբողջ կյանքի ընթացքում տնային գործերին շաբաթական միջինում հատկացնում են 15,3 ժամ, ընտանիքի անդամների խնամքին ևս 8,6 ժամ։ Տղամարդկանց դեպքում նույն ցուցանիշները համապատասխանաբար 3,6 և 2,2 ժամ են։ Ամենամեծ տարբերությունն արձանագրվում է աշխատանքային և երեխա ունենալու ակտիվ տարիքում։ 30-ից 35 տարեկան կանայք չվարձատրվող աշխատանքին շաբաթական հատկացնում են մինչև 47-ից 49 ժամ, իսկ տղամարդիկ 8-ից 11 ժամ։ Աշխատանքային տարիքում մեր մոտ կանայք մոտավորապես 4-5 անգամ ավել աշխատանք են անում չվճարվող, քան թե տղամարդիկ։ Եվ մաքսիմալ տարբերությունը հասնում է այն տարիքում, երբ որ 23-ից 27 տարեկան հասակում, երբ որ այդ տարբերությունը 10 անգամ ավել է։ 10 անգամ ավել ժամանակ կանայք ներդնում են այդպիսի խնամքի մեջ, համեմատած տղամարդկան։ Հետազոտության հեղինակների գնահատմամբ չվարձատրվող աշխատանքի հիմնական շահառուները երեխաներն են, իսկ գլխավոր կատարողները՝ կանայք։ Նրանց մեծ մասը միաժամանակ ներգրավված է նաև վարձատրվող աշխատանքներում, փաստացի աշխատելով երկու ամբողջ դրույքով։ Այդ ծանրաբեռնվածությունը սահմանափակում է կանանց մասնագիտական առաջխաղացումը, նվազեցնում եկամուտ ստանալու հնարավորությունը և հետագայում ազդում կենսաթոշակի չափի վրա։ Ընտանիք կազմելու և կարիերան շարունակելու միջև ընտրությունն անդրադառնում է նաև ժողովրդագրական իրավիճակի վրա։ Մասնագետները նշում են, առաջին երեխայի ծննդյան տարիքի բարձրացումը մասամբ պայմանավորված է հենց աշխատանքը և ընտանեկան պարտականությունները համատեղելու դժվարությամբ։ Որքան ավելի ուշ է ընտանիքը երեխա ունենում, այնքան նվազում է երկրորդ և երրորդ երեխայի ծնվելու հավանականությունը։ Չափազանց կարևոր է, որ կինը այդ մշտական մեղավորության զգացումը տանելով առաջ չգնա, չգնա աշխատանքի մեղավոր զգալով իր ընտանիքից այդ ժամանակը վերցնելու տեսանկյունից եւ չգնա տուն մտածելով, որ աշխատավայրում գործ եմ թողել, ինչ կմտածի իմ մասին իմ գործատուն կամ իմ գործընկերները, եթե ես իմ երեխաների խնամքով պետք է նաեւ զբաղվեմ։ Կարեւոր է, որ մենք նաեւ կարողանանք այս բալանսին բերել, որպեսզի մարդը կարողանա իր պոտենցիալը հանգիստ ռեալիզացնել եւ նաեւ երեխաների ու ընտանիքի հետ անցկացրած ժամանակը լինի որակյալ ժամանակ, որպեսզի նաեւ երեխաների խնամքը որակյալ կարողանան կազմակերպել։ Առաջարկվող լուծումների թվում են մանկապարտեզների, մսուրների, տարեցների եւ հաշմանդամություն ունեցող անձանց խնամքի ծառայությունների ընդլայնումը, աշխատանքային ճկուն ժամերի կիրառումը եւ ծնողական արձակուրդի ավելի հավասար բաշխումը կանանց եւ տղամարդկանց միջեւ։ Փոփոխություններ են անհրաժեշտ նաեւ գործատուների մոտեցումներում։ Ընտանիքամետ աշխատանքային պայմանները մասնագետների խոսքով ոչ միայն աջակցում են աշխատողներին, այլև բարձրացնում են արտադրողականությունը, նվազեցնում կադրերի արտահոսքն ու նոր աշխատակիցների վերապատրաստման ծախսերը։ Հետազոտության նախնական արդյունքներից որոշ դրույթներ արդեն ներառվել են Հայաստանի ժողովրդագրական ռազմավարություններում։ Հեղինակները նախատեսում են դրանք ներկայացնել պետական գերատեսչություններին և պարբերաբար կրկնել ուսումնասիրությունը՝ հասկանալու համար՝ իրականացվող քաղաքականությունները նվազեցնում են կանանց չվարձատրվող աշխատանքի բեռը, թե անհավասարությունը պահպանվում է։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։ Ռուսաստանը ու Ուկրաինան այս գիշեր ևս շարունակել են փոխադարձ հարվածներ հասցնել, թիրախավորելով ինչպես ռազմական օբյեկտները, այնպես էլ քաղաքացիական ենթակառուցվածքները։ Երկու կողմում էլ կան զոհեր և վիրավորներ։ Ղազախստանի նախագահ Կասիմ-Ժոմարտ Տոկաևը օրերս Վլադիմիր Պուտինի հետ հանդիպմանը կոչ էր արել հնարավորինս արագ դադարեցնել պատերազմը և վերադառնալ բանակցություններին, սակայն Կրեմլում հայտարարել են, որ հակամարտության սառեցումը այս փուլում անհնար է։ Իսկ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին խոսել է բանակում առկա խնդիրների մասին։ Ռուսաստանի և Ուկրաինայի միջև փոխադարձ հարվածները շարունակվում են։ Կիևում ռուսական բալիստիկ հրթիռային հարվածների և երկրի տարբեր շրջանների ռմբակոծությունների հետևանքով զոհվել է առնվազն 6 մարդ, այդ թվում Չերնիգովում 9-ամյա երեխա, 25 մարդ վիրավորվել է։ Ռուսական կողմը հայտնել է, որ ուկրաինական հարվածների հետևանքով Գորլիվկայում զոհվել է 4, իսկ Դոնի Ռոստովում 2 մարդ։ Չնայած Կիևը պատրաստ է հրադադար հաստատել, սակայն, ինչպես նշել է Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը պատրաստ չէ դադարեցնել այս պատերազմը, նա պատրաստվում է մոբիլիզացիայի։ Ավելի վաղ Վյորստկան և Վաժնիե Իստորիին հղում անելով Ռուսաստանի նախագահի վարչակազմի հետ աշխատող աղբյուրներին, գրել էին, որ Ռուսաստանի իշխանությունները նախատեսում են 2026-ի հոկտեմբերին հայտարարել Ուկրաինայի դեմ պատերազմի համար նոր մոբիլիզացիա, և այդ հարցը քննարկվում է բոլոր մակարդակներում։ Սակայն Պուտինը դեռևս վերջնական որոշում չի ընդունել։ Վոլոդիմիր Զելենսկին նշել է, որ իր երկրում առկա են մի շարք հրատապ խնդիրներ, որոնցից ամենամեծը հենց մոբիլիզացիան է։ Կան հարցեր, որոնք պետք է լուծվեն։ Ամենամեծ մարտահրավերը մոբիլիզացիան է, հաջորդը ՀՕՊ-ն է։ Մենք բավարար քանակությամբ հակաբալիստիկ պաշտպանության համակարգեր չունենք։ Ուկրաինայի ռազմաօդային ուժերի տվյալներով գիշերվա ընթացքում Ռուսաստանը կիրառել է 7 բալիստիկ հրթիռ և 136 անօդաչու թռչող սարք։ Հիմնական թիրախներից մեկը եղել է մայրաքաղաք Կիևը։ Սա ռուսական դիտավորյալ ահաբեկչություն է, որը ռազմական որևէ արդարացում չունի։ Ուկրաինական զինված ուժերը ևս շարունակել են հարվածները Ռուսաստանի խորքային շրջաններին։ Ըստ ուկրաինական և ռուսական աղբյուրների, անօդաչուները թիրախավորել են Ռոստովի ուղղությամբ երկաթուղային և նավահանգստային ենթակառուցվածքները։ Ուկրաինական կողմը նաև հայտնել է Ղրիմում գործող Չորնոմորնեֆտեգազ ընկերության օբյեկտներից մեկի Գերան և Գերբերա տեսակի անօդաչուների կառավարման կայանի, նաև Տյումենի, Յարոսլավի նավթավերամշակման գործարանների, Ուդմուրտիայի նավթաբազայի խոցման ուղղությամբ։ Ռուսական կողմն էլ հայտարարել է, որ բարձր ճշգրտությամբ զենքով խմբային հարված է հասցրել Կիևում Ուկրաինայի ռազմարդյունաբերական համալիրի ձեռնարկություններին։ Ռազմական գործողությունների էլ ավելի սրման ֆոնին ուշադրության կենտրոնում է հայտնվել Ղազախստանի նախագահ Կասիմ-Ժոմարտ Տոկաևի հայտարարությունը։ Օմսկում Վլադիմիր Պուտինի հետ հանդիպման ժամանակ Տոկաևը կոչ է արել հնարավորինս արագ դադարեցնել պատերազմն ու առաջարկել վերադառնալ իր ձևակերպմամբ ստամբուլյան բանաձևին՝ որպես բանակցությունների հիմք։ հիմք։ Իհարկե, ցավալի է, որ երիտասարդներ են զոհվում, իսկ նրանք եղբայրական ժողովուրդների գենոֆոնդն են։ Այս ամենը պետք է դադարեցնել։ Այս հակամարտության բնույթը շատերի, այդ թվում մեզ համար, հասկանալի չէ։ Սակայն Կրեմլում նման առաջարկը գործնական չեն համարում։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է. այս պայմաններում հակամարտության սառեցումն անհնար է, Ռուսաստանը շարունակելու է հասնել իր հայտարարած նպատակներին։ Ուկրաինայի կառավարության ներկայիս դիրքորոշման պայմաններում հակամարտության սառեցումը որպես այդպիսին անհնար է։ Մենք ունենք մեր առանցքային նախապայմանը, պետք է հասնենք մեր նպատակներին։ Միաժամանակ հաղորդվում է, որ շարունակվում են նաև միջազգային մակարդակով պատերազմի դադարեցման շուրջ քննարկումները։ Միացյալ Նահանգների և Ուկրաինայի ներկայացուցիչները քննարկել են հնարավոր օդային հրադադարի տարբերակը, սակայն Կրեմլում հայտարարել են, որ նման տեղեկությունները դեռ վաղ է մեկնաբանել և ցանկացած նախաձեռնություն կգնահատվի միայն այն դեպքում, եթե համապատասխանի Ռուսաստանի շահերին։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ Լուրեր։ Անցյալ շաբաթ ուկրաինական աղբյուրը հայտնել էր, որ Միացյալ Նահանգների և Ուկրաինայի պաշտոնյաները քննարկում են օդային հրադադարի վերաբերյալ առաջարկ, որը խաղաղության բանակցությունների նոր փուլի շրջանակում պետք է ռուսական կողմին ներկայացվի։ Այս հարցի վերաբերյալ որևէ կոնկրետ մանրամասնություն չկա, նաև չկան որևէ նոր առաջարկի կամ նախաձեռնության վերաբերյալ հստակ մանրամասներ։ Լրագրողներին ասել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, անդրադառնալով այս լուրերին։ Նա նաև հրաժարվել է մեկնաբանել Զելենսկու հայտարարությունը, թե Մոսկվան պատրաստվում է Ռուսաստանի Վորոնեժի մարզում ընդունել Հյուսիսային Կորեայի 30 հազար զինծառայողի։ Սպիտակ տունը շաբաթվա վերջին հայտարարել էր, որ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը ու Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկին կհանդիպեն երեքշաբթի Վաշինգտոնում։ Միջազգային մյուս նորությունները տեսաշարով։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Սիեթլ քաղաքում սննդի փառատոնի ժամանակ տեղի ունեցած հրաձգության հետևանքով առնվազն 2 մարդ զոհվել է, ևս 5-ը, այդ թվում 2 տարեկան երեխա վիրավորվել են։ Այս մասին հայտնում է Reuters-ը, հղում անելով տեղական լրատվամիջոցներին։ Ոստիկանության տվյալներով միջադեպը տեղի է ունեցել կիրակի երեկոյան Սիեթլի կենտրոնում։ Հրազենային վիրավորում ստացած անձինք տեղափոխվել են բուժհաստատություններ։ Քաղաքապետարանի տեղեկացմամբ կասկածյալը բերման է ենթարկվել։ Նրա ինքնության և հնարավոր շարժառիթների մասին առայժմ տեղեկություններ չեն հրապարակվել։ Սիեթլի ոստիկանությունը քաղաքացիներին հորդորել է խուսափել դեպքի վայրից, նշելով, որ դեպքի առթիվ հետաքննություն է իրականացվում։ Ականատեսներից մեկը պատմել է, որ սկզբում ձայները հրավառության են նմանվել, սակայն քիչ անց մարդկանց շրջանում խուճապ է սկսվել և ամբոխը փորձել է հեռանալ տարածքից։ Բեռլինում զանգվածային վրաերթի գործով որոնվող կասկածյալը սպանվել է ոստիկանության հատուկ գործողությունների ընթացքում։ Այս մասին հայտնում է Reuters-ը, հղում անելով Գերմանիայի ոստիկանությանը։ Իրավապահների տվյալներով կասկածյալը հայտնաբերվել է Բեռլինի Սպանդաու շրջանի այգիների համալիրում։ Նախնական տեղեկություններով նա սուր կտրող ծակող գործիքով հարձակվել է ոստիկանների վրա, ինչից հետո ոստիկանները կրակ են բացել։ Չնայած Բեռլինի շտապօգնության ծառայության իրականացրած վերակենդանացման փորձերին, նա մահացել է տեղում, նշվում է ոստիկանության հաղորդագրություններում։ Հիշեցնենք, որ շաբաթ երեկոյան Բեռլինում LGBT համայնքի մարդաշատ միջոցառման ժամանակ տեղի ունեցած զանգվածային վրաերթի հետևանքով մեկ մարդ զոհվել էր, ևս 17-ը վիրավորվել, որոնցից մի քանիսի վիճակը գնահատվում է ծանր։ Ֆրանսիայի հարավ-արևմուտքում հրշեջները շարունակում են պայքարել Բորդո քաղաքին սպառնացող անտառային խոշոր հրդեհների դեմ։ Reuters-ի հաղորդմամբ իշխանությունները քաղաքի արվարձաններից նոր տարհանումներ են իրականացնում։ Բորդոյի քաղաքապետ Թոմա Կազանովի խոսքով հրդեհի օջախը գտնվում է քաղաքի գլխավոր մուտքերից մեկից մոտ 15 կիլոմետր հեռավորության վրա։ Ֆրանսիայի ներքին գործերի նախարար Լորան Նունիեսը հայտարարել է, որ ընդհանուր իրավիճակը շարունակում է մնալ բարդ։ Իշխանությունների տվյալներով շաբաթվա սկզբից բռնկված հրդեհների հետևանքով Ֆրանսիայի հարավ-արևմուտքից արդեն տարհանվել է շուրջ 220 հազար մարդ։ Կրակը հասել է նաև Ակվիտանիայի հայտնի հանգստավայր Կապ Ֆերրայի տարածք։ Միաժամանակ Եվրոպայի մի շարք երկրներում շարունակվում են սաստիկ շոգի հետևանքով առաջացած անտառային հրդեհները։ Իսպանիայում հայտարարվել է ազգային արտակարգ դրություն, իսկ Վալենսիայի մերձակայքում բռնկված հրդեհի հետևանքով մեկ մարդ զոհվել է։ Չինաստանում Հունսիա թայֆունի պատճառով ավելի քան 700 հազար մարդ տարհանվել է։ Այդ մասին հայտնում են տեղական իշխանությունները։ Տարերային աղետի հետևանքով երկրի մի շարք շրջաններում գրանցվել են հորդառատ անձրևներ և ուժեղ քամիներ, ինչի պատճառով իրականացվում են լայնածավալ տարհանման և արտակարգ իրավիճակների արձագանքման աշխատանքներ։ Իշխանությունները շարունակում են հետևել իրավիճակին և բնակիչներին կոչ են անում պահպանել անվտանգության կանոնները։ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ճապոնիան եւ Ֆիլիպինները հուլիսի 21-ից 25-ը Հարավչինական ծովում անցկացրել են հնգօրյա համատեղ զորավարժություններ։ Այս մասին հայտնում է Reuters-ը։ Զորավարժություններին մասնակցել են ռազմանավեր, առափնյա պահպանության նավեր, նաեւ հետախուզական եւ կործանիչ ինքնաթիռներ։ Ֆիլիպինների զինված ուժերի տվյալներով դրանց նպատակն էր բարձրացնել դաշնակից երկրների զինված ուժերի միջև գործակցությունը։ Զորավարժությունները վկայում են գործընկեր երկրների միջև շարունակական գործակցության մասին, որն ուղղված է Հնդկախաղաղօվկիանոսյան տարածքում խաղաղության, կայունության եւ անվտանգության պահպանմանը։ Զորավարժությունների անցկացման ճշգրիտ վայրերը չի հրապարակվել։ Իրանն ու Միացյալ Նահանգները դադարեցրել են ռազմական գործողությունները, նվազեցնելով Պարսից ծոցում լարվածությունը եւ հնարավորություն ստեղծելով դիվանագիտական գործընթացի վերսկսման համար։ Թեհրանը հայտարարել է, որ դադարեցրել է Ամերիկայի Միացյալ Նահանգների տարածաշրջանային դաշնակիցների դեմ պատասխան հարվածները, իսկ Վաշինգտոնը հայտնել է, որ նախագահ Դոնալդ Թրամփը տարածք է տալիս բանակցություններին։ ՄԱԿ-ում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Մայք Ուոլցի խոսքով ամերիկյան զինված ուժերը շարունակում են մնալ լիարժեք մարտական պատրաստության մեջ, սակայն Սպիտակ տունը պատրաստ է ժամանակ տրամադրել դիվանագիտական ջանքերին։ Իրանի բանակի խոսնակ Մուհամմադ Ակրամինյան էլ հայտարարել է, որ Թեհրանը հաշվի առնելով իր ռազմավարական պաշտպանության բնույթը նույնպես դադարեցրել է պատասխան գործողությունները։ Միաժամանակ ամերիկյան լրատվամիջոցները հայտնել են, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմական գործողությունների հետագա ընդլայնումը ժամանակավորապես հետաձգվել է պաշտպանական զինամթերքի պաշարների շուրջ մտահոգությունների պատճառով, սակայն նախագահ Դոնալդ Թրամփը եւ ՄԱԿ-ում ԱՄՆ դեսպանը հերքել են այդ տեղեկությունները, հայտարարելով, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների զինված ուժերն ունեն անհրաժեշտ բոլոր միջոցները։ Ռուսաստանի Ռոստովի մարզում ուժգին փոթորկի եւ հորդառատ անձրևների հետևանքով մեկ մարդ մահացել է, եւս 28-ը տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել։ Տարերային աղետի հետևանքով տապալվել է շուրջ 1000 ծառ, վնասվել են բնակելի շենքերի տանիքներ եւ տասնյակ ավտոմեքենաներ։ Տեղական իշխանությունները շարունակում են վերացնել փոթորկի հետևանքները եւ գնահատել հասցված վնասի ծավալը։ Հակակոռուպցիոն կոմիտեն հայտնել է, որ Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատարին մեղադրանք է առաջադրվել պաշտոնեական լիազորությունները չարաշահելու համար։ Ըստ նախաքննության նա գործելով հօգուտ իր հետ փոխկապակցված ընկերության խախտել է գնման ընթացակարգը, կնքել 75 միլիոն դրամ արժողությամբ պայմանագիր։ Պաշտոնյայի պաշտոնավարումը կասեցվել է, իսկ գործը ուղարկվել հակակոռուպցիոն դատարան։ Մանրամասները տեսանյութում։ Հակակոռուպցիոն կոմիտեում իրականացված քրեական վարույթի նախաքննությամբ հիմնավորվել է, որ Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատարը ծառայողական լիազորություններն օգտագործելով ծառայության շահերին հակառակ անձնական շահագրգռվածությունից ելնելով էական վնաս է պատճառել սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության իրավունքներին եւ օրինական շահերին։ Մասնավորապես, նախաքննությամբ պարզվել է, որ հիշյալ ընկերությունը Երևանի քաղաքապետարանի կողմից հայտարարված ճանապարհային նշանների տեղադրման գնման մրցույթում ճանաչվել է հաղթող եւ կողմերի միջև կնքվել է համապատասխան պայմանագիր։ Սակայն քաղաքապետարանի պաշտոնատար անձը նպատակ ունենալով գործել հօգուտ իր հետ փոխկապակցված մեկ այլ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության, պայմանագրով չնախատեսված հիմքով մրցույթում հաղթած ընկերությունից պահանջել է 10 տարվա բանկային երաշխիք։ Այնուհետև, անտեսելով նշված պահանջի իրավաչափությունը դատական կարգով վիճարկելու գործընթացում նոր գնման ընթացակարգ սկսելու արգելքը, հիշյալ պաշտոնատար անձը նախաձեռնել է այն, որի արդյունքում ընտրված մասնակից է ճանաչվել վերջինիս հետ փոխկապակցված ընկերությունը եւ կնքվել է 75 միլիոն դրամ արժեքով պայմանագիր։ Քաղաքապետարանի պաշտոնատար անձին մեղադրանք է ներկայացվել, նրա պաշտոնավարումը կասեցվել է, քրեական վարույթով նախաքննությունն ավարտվել է եւ վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են հակակոռուպցիոն դատարան։ Արարատի մարզում Երևան-Երասխ ավտոճանապարհի Այգավանի կամրջի վրա բախվել են Toyota, Volkswagen եւ Lada մակնիշի ավտոմեքենաները։ Վթարի պատճառով Volkswagen-ը բռնկվել է, ինչի հետևանքով զոհվել է 3 մարդ, եւս 2-ը տեղափոխվել են հիվանդանոց։ Դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Երկու ավտոմեքենայի վարորդները ձերբակալվել են։ Հուլիսի 24-ին կեսգիշերին մոտ իր շքամուտքի առաջ դաժան ծեծի է ենթարկվել Ազգային ժողովի փոխնախագահի թեկնածու ՔՊԱ-ական Հայկ Կոնջորյանի եղբայրը Ավետ Կոնջորյանը։ Դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ մի խումբ անձանց կողմից ֆիզիկական ներգործության եւ խուլիգանության հոդվածներով։ Քննչական կոմիտեից հայտնել են, որ եւս մեկ անձ է ձերբակալվել եւ ներկայում կան երկու ձերբակալվածներ։ Քրեական վարույթի նախաքննությունը շարունակվում է, իրականացվում են գործողություններ միջադեպի մյուս մանրամասներին հայտնաբերելու, մասնակիցներին հայտնաբերելու ուղղությամբ։ Թողարկման վերջում ձեզ ենք ներկայացնում հուլիսի 20-ից 27-ը ներքին գործերի նախարարության տարբեր ստորաբաժանումների կողմից իրականացված ծառայությունները։ Ներքին գործերի նախարարության քրեական ոստիկանները բացահայտել են Մուրացյանի փողոցում տեղի ունեցած հանցագործությունը։ Կան կալանավորված անձինք։ Հուլիսի 23-ին քրեական ոստիկանները Դիլիջան քաղաքի հասցեներից մեկում հայտնաբերել, սպանության փորձ կատարելու կասկածանքով ձերբակալել և նախաքննական մարմին են ներկայացրել Աբովյան քաղաքի բնակիչ 32-ամյա և Երևանի բնակիչ 27-ամյա երկու տղամարդու։ Նույն օրը հայտնաբերվել, ձերբակալվել, ապա կալանավորվել է նաև Աբովյան քաղաքի բնակիչ 34-ամյա մի տղամարդ։ Հիշեցնենք, որ հուլիսի 18-ին մայրաքաղաքի Մուրացյանի փողոցում տեղի ունեցած միջադեպից հետո ներքին գործերի նախարարության ոստիկանության ծառայողների անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ ճշտվել էր դեպքի մասնակից անձանց ինքնությունը, մեկ անձ ձերբակալվել և ներկայացվել էր նախաքննական մարմին։ Հանգամանքները պարզվում են, նախաքննությունը շարունակվում է։ Ներքին գործերի նախարարության ոստիկանությունը հատուկ միջոցառումներ է իրականացրել, հայտնաբերվել են հետախուզվողներ, ապօրինի պահվող զենք զինամթերք, թմրամիջոցներ։ Քրեական հակումներ ունեցող տարրերին պահել ուշադրության կենտրոնում, ապահովել հանրային անվտանգությունը, կանխել հանցավոր դրսևորումները։ Օպերատիվ իրավիճակի կայունության ապահովման նպատակով ներքին գործերի նախարարության ոստիկանությունը հուլիսի 22-ին հանրապետության ամբողջ տարածքում իրականացրել է հատուկ միջոցառումներ։ Ոստիկանության ծառայողները շրջայցեր և ստուգողական գործողություն են իրականացրել բակային տարածքներում, հավաքատեղիներում, հանրային տարածքներում։ Ուշադրության կենտրոնում են եղել մասնավորապես այն վայրերը, որտեղ առկա է իրավախախտումների կամ հանցավոր դրսևորումների ռիսկ։ Հատուկ միջոցառումների արդյունքում ներքին գործերի նախարարության ոստիկանության ծառայողները հայտնաբերել են քրեական հակումներ ունեցող անձանց, հետախուզվողների, ապօրինի պահվող զենք-զինամթերք, թմրամիջոցներ և այլն։ Ներքին գործերի նախարարության ոստիկանությունը հասարակական կարգի պահպանման, հանցավորության կանխարգելման և հանրային անվտանգության ապահովման նպատակով հետևողականորեն շարունակելու է իրականացնել օպերատիվ կանխարգելիչ միջոցառումներ հանրապետության ողջ տարածքում։ Վաղարշապատի համայնքային ոստիկանները բնակարանային գողության դեպք են բացահայտել։ Համայնքային ոստիկանության Վաղարշապատի բաժնի ծառայողները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հուլիսի 20-ին Էջմիածին քաղաքի Գրիգոր Լուսավորչի փողոցում հայտնաբերել, գողության կասկածանքով ձերբակալել և բաժին են տեղափոխել Ծաղկունք գյուղի բնակիչ 29-ամյա մի երիտասարդի։ Պարզվել է, որ նա նույն օրը ժամը 7-ից 10 ընկած ժամանակահատվածում մուտքի դռան փականը կոտրելու եղանակով մտել է Արտիմետ գյուղի բնակչի՝ Էջմիածին – Երևան ճանապարհին գտնվող բնակարան և գողացել զոդման սարք, էլեկտրական պտուտակահան, մալուխներ և աշխատանքային այլ գործիքներ։ Տուժողից ընդունվել է հաղորդում, 29-ամյա երիտասարդը կազմված փաստաթղթերի հետ ներկայացվել է նախաքննական մարմին։ Եղեգնաձորի համայնքային ոստիկանները ապօրինի արդյունահանման դեպք են բացահայտել։ Համայնքային ոստիկանության Եղեգնաձորի բաժնի ծառայողները ստացել էին տեղեկություն, որ Վայք քաղաքի 70-ամյա բնակիչը Մալիշկա գյուղի բնակիչ 49-ամյա տղամարդու աջակցությամբ առանց լիցենզիայի և համապատասխան թույլտվության կազմակերպում է ապօրինի արդյունահանում։ Տեղեկությունը ստուգվեց ու հաստատվեց, պարզվեց, որ Մալիշկա գյուղի համայնքային նշանակության հողատարածքում ապօրինի արդյունահանում են հրաբխային բազալտ, քարը տեղափոխում Վայքում գտնվող 70-ամյա տղամարդուն պատկանող մշակման արտադրամաս և վաճառում։ Հունիսի 20-ին Եղեգնաձորի համայնքային ոստիկանները մեկնեցին բազալտի արդյունահանման տարածք, որտեղ ձերբակալեցին և բաժին տեղափոխեցին աջակցող 49-ամյա տղամարդուն ու ևս 4 հոգու։ Նրանց շահագործած ավտոկռունկն ու բազալտի հանքաքարով բարձած բեռնատարը տեղափոխվեցին պահպանվող հատուկ տարածք։ Կազմված փաստաթղթերը ներկայացվել են Վայոց ձորի մարզային քննչական վարչություն, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ըստ նախնական տվյալների՝ պետությանը պատճառվել է խոշոր չափերի վնաս։ Հանգամանքները պարզվում են։ Շենգավիթի համայնքային ոստիկանները ձերբակալել են թմրանյութ տեղադրող 17-ամյա պատանու, առգրավվել է 29 փաթեթ մարիխուանա։ Համայնքային ոստիկանության Շենգավիթի բաժնի ծառայողները ստացել էին տեղեկություն, որ Վերին Շենգավիթի բնակիչ 17-ամյա մի պատանի ապօրինի ձեռք է բերում, պահում, օգտագործում և տեղադրելու միջոցով իրացնում է թմրանյութ։ Տեղեկությունը ստուգվեց ու հաստատվեց։ Հետագա օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հուլիսի 7-ին ժամը 19:30-ին Գարեգին Նժդեհի փողոցում թմրանյութ տեղադրելու և թաքստոցը լուսանկարելու պահին տղան ձերբակալվեց ու տեղափոխվեց Շենգավիթի բաժին։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվեց տարբեր գույների կպչուն ժապավեններով և մագնիսներով կահավորված 26 փաթեթ, որոնց ընդհանուր քաշն ավելի քան 46 գրամ էր։ Տղան հայտնեց, որ փաթեթներով մարիխուանան ձեռք է բերել տելեգրամյան հավելվածի միջոցով իրացման նպատակով։ Ըստ նրա, արդեն հասցրել էր 3 փաթեթ տեղադրել ու լուսանկարել։ Շենգավիթ վարչական շրջանի քննչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակում կատարված զննությամբ տեղադրված 3 փաթեթները նույնպես հայտնաբերվել են։ Նախաքննությունը շարունակվում է։ Այս ժամի համար այսքանը, թողարկման ավարտին ծանոթացեք եղանակային կանխատեսումներին, կհանդիպենք։